Հայաստանի նոր զարկը քո սրտին։ Երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի, պարոն Ծառուկյան։ Նախ բարով եք եկել Աչաջուր։ Ասեմ, որ Աչաջրում խնդիրները շատ-շատ են, կոնկրետ եւ գյուղատնտեսության ոլորտում եւ ընդհանրապես։ Կերացրեք, ոռոգման ջրի մեծ խնդիր ունենք, անունը Աչաջուր է, բայց նույնիսկ խմելու ջրի մեծ խնդիր ունենք։ Բազմաթիվ են խնդիրները գյուղատնտեսության ոլորտում։ Եթե տարիներ առաջ ունեինք մինչև 250-300 հեկտար աշնանացան ցորեն, այս տարվա կտրվածքով ընդամենը կարող է լինի 1-ից 2 հեկտար։ Սա ցավալիորեն եմ նշում, որովհետև դուք նաև շեշտեցիք, որ գյուղնախարարություն չունենք։ Եթե գյուղնախարարություն չունենք, ինչի մասին ենք մենք մտածում։ Ապրես, դրա համար հիմնականն են ցարած, որ սա քանդվի։ Այո։ Գյուղնախարար չկա, մարդը պիտի գնա դիմի։ Այսօր պարարտանյութը սիլիտրան դառնա 13,000, սիլիտրան արժի 5,000, 6,000, թող գյուղնախարարություն լիներ, պատվիրեր, բերեր, տար գյուղապետին, գյուղապետն իր ժողովրդին, ասե ըստ հեկտարի բաժաներ, ասեր տար ցանի եղբայր ոչ թե 13,000, 6,000-ով, 7,000-ով, աշնանն էլ բերքը կհավաքես, բերքը կծախես, կբերես մեր փող կտաս, որ հասկանան մարդու մատից։ Այսօր դու գնում ես 6 մեշոկ մի հեկտարին, 7 մեշոկ 16, 13,000-ով առնես։ Ինչ շահույթ է ստանալու, ոչ էլ սերմ են տալի, ոչ մեխանիզացիա կա, սիլիտրեն թանկ, են թանկ, են թանկ։ Այսինքն ոնց որ սաղ թողեն գնան կամ սաղ թողեն, որ չմշակեն, ամեն թանկությունը լինի, ամեն ինչ։ 470,000 հեկտար հող ունենք, այսօր 140,000-ն է մշակում։ Մնացածը չի մշակում։ Այսօր գյուղացին բերք ու բարիք ստեղծող մարդն է, սահման պահողն է, ժողովրդին կերակրողն է։ Նրան պետք է ուշադրություն դարձնեն, հնարավորություն դարձնեն, արտոնություն տան, դոտացիա տան, սահմանի վրայի մարդկանց պետք է հոսանքն էլ, գազն էլ, գույքհարկն էլ ինչ որ զիջումների գնան։ Գոնե մարդ իմանալով, եթե մնում է, սահման է պահում, ժողովրդի է կերակրում, ուրեմն իրան հաշվի են առնում, որ մարդը կարողանա աշխատի, իր ընտանիքը բարեկեցիկ կյանքով պահի։ Ժողովուրդ ջան, դուք եք այստեղ ապրողը, դուք եք մտածում, դուք պիտի քայլ կատարեք, չեն ասում գնացեք հեղափոխություն։ Ընտրությունը ում վրա վստահեք, ում ճանաչում եք, ում համոզված եք, ով իր խոսքը գործադարձ է, ով նայելով մարդը կյանքում քարը քարին չի դրել, մեծ-մեծ դատարկ-դատարկ խոսում է։ Ես նայում եմ տուն չի կարում պահի, բայց այն ձևի է խոսում, որ մի հատ դնես Կովկասից տղա ջան, մի հատ ասա, դու քո երկրի համար ինչ ես արել։ Իսկի մի տուն չես կարում պահի։ Դու ոնց ես երկրից խոսում, կամ որոշ մարդկանց վիրավորելով, այսօր ոնց որ վիրավորել ցեխ շպրտելը բան ա դառել։ Այսօր ժողովուրդը արդեն զզվում է։ Ոչ ուզում է հայհոյանք լսի, ոչ վիրավորանք, ոչ թե ինքը ցանկանում է լիարժեք, որ կարողանան իրաց մասին մտածեն, մի քայլ կատարեն, մարդու մատից մի փուշ անեն, մարդուն հնարավորություն տա, այս կյանքում կարողանա ապրի, վայելի, դեմքին ժպիտ գա։ Իսկ այդ դատարկ խոսացողները, որ կյանքում քարը չեն դրել քարին, նրանք ոնց կարան։ Այսօր որտեղ մտնում եմ, արած էլ ունեմ, դրած էլ ունեմ, աշխարհով մեկ կապ էլ կա, ծանոթություն էլ կա, ես իմ ժողովրդով հպարտանում եմ։ Բայց այս վերջի պարագայում, այս վերջի ժամկետերում մեր հպարտությունն էլ չկա, մեր հաղթանակն էլ չկա։ Պարտված, խեղճացած, դատարկ խոսալուն պիտի չնայենք, ժողովուրդ ջան։ Այսօր էս ա վիճակը, ձեր ցավը տանեմ։ Որոշողը դուք եք, արողը դուք եք, ապրողը դուք եք։ Ձեր ցավը տանեմ, կանեք, շնորհակալ ենք, ինչ վերցրել ենք, մեր վրա հասել ենք, ոչ մեկը դրան չի կարա կասկածի, մեկին 10 ավելի լավ անելու ենք։ Գործով էլ ենք ապացուցել, կյանքով էլ ենք ապացուցել։ Չեք տա ձեր ցավը տանեմ, էլի ձեր Ծառուկյանն եմ, դուք եք ապրելու, ձեր երեսին եկել եմ աչքերին նայելու, ասելու, էլի որ չանեք, էլի ձեր ցավը տան, դուք եք ապրում, ոնց ձեզ ձեռ ա տալի։ Այնպես որ ոչ ձեզնից ես նեղանում եմ, ոչ վիրավորում եմ, ոչ ասում եմ, այլ ձեզ իմ հայրենակիցներն եք, իմ հնարավորության սահմանում միշտ էլ պատրաստ եմ օգտակար լինել, աջակից լինել, ձեր ցավը տանեմ։ Կարևորը ես ձեզ նորից եմ ասում, մենք այսօր ամեն ինչ կորցրել ենք, անուն, հեղինակություն, պարտություն, խեղճացած, աշխարհով մեկ։ Մենք պետք է ոտի կայնենք, մեր մեջքը պետք է ուղղենք, դա մենք կլինի այն դեպքում, որ բոլորը մի մարդու պես կանգնեն, այն ներքին թշնամանքը, ատելությունը վերանա, իրար հետ բարի չեն։ Ես նորից եմ ասում, հիմա եթե դավաճանություն չկա, իրար մեջ հարևանա, ծանոթ, պետք է այդ մեկը մեկի նեղվածությունը դնեք մի կողմ, մի մարդու պես, Հավաքվեք, խոսեք, քննարկեք, համոզվեք, ով կարանի, նա էլ անի։ Գնալով ամեն ինչը քանդվում է, չի զարգանում։ Ես ասում եմ, հիմա մարդ պետք քաղաքից է նշանակում, որտից նշանակում, որ կյանքում ոչ ժողովրդի հետ շփվել է, ոչ աշխատել է, ոչ կարա կազմակերպի, մարդու մատից փուշ անի, ոնց կարելի է։ Պետք է մարզպետը, որ տարածքից ընտրվի, տվյալ մարզում թող ընտրվի։ Այսինքն այն մարդը կընտրվի, որ ժողովուրդը ճանաչում է, ժողովրդի հետ շփված լինի, լսած լինի, հասկանա, տիրապետի, որ մարդիկ էլ ասեն հալալ է, չէ, այ մենք մեր թեկնածուն իրան ենք տալի, որտեվ իրան ճանաչում ենք։ Ամենակարևորը, ժողովուրդ ջան, Աստված պահապան, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, կարևորը պետք է դուք սպասեք դեպի լավ փոփոխություններ, ասում եմ, ես քայլը կատարել եմ, կառուցում եմ Հիսուս Քրիստոսի արձանը, որ գոնե մեր հայությունը աշխարհին ասելու բան ունենա, որ ոչ թե պարտվել ես, ոչ հիմա չկա, այլ մենք աշխարհի առաջի քրիստոնյա ազգն ենք, որ մենք ասելու բան ունենք, նա էլ թող պահպան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, Աստծու կամոք 27 թվականին կբացենք, ամեն ինչ կփոխվի, կզարգանա, շարժ կլինի, ասում եմ, միլիոնավոր տուրիստներ են գալու, այդ տուրիստներն էլ եկան, միլիարդավոր գումարներ ա մնալու մեր երկրում, ժողովրդին ա մնալու, պետությանն ա մնալու։ Էդ ա հիմնական խնդիրը, ձեզ ցավը տանեմ։